Տիկին Պողոսյան, ձեր եղբոր սկանդալային գրառման վերաբերյալ կցանկանայինք մեկնաբանություն ստանալ, Ինչ սկանդալային գրառում։ Որ ասում էր աղոթատեղիները հիվանդանոցներից հանեն եւ այլն, սա արդյոք Ասում են նույնն է, ոնց որ հեծում աղոթատեղի դնենք, որ մարդիկ չհոսանքահարվեն։ Հա, քանի որ ես չունեմ Մետայում օգտատեր չեմ, ես չգիտեմ ինչ ա գրում։ Դուք քույր եղբայր ունեք։ Այո։ Իհարկե։ Ձեր քույրը կամ եղբայրը համացանցում որևէ բան գրելուց առաջ ձեզ հարցնում է։ Չէ, մենք Բայց դուք համաձայն չեք այդ։ Բայց դուք Ես իմ կարծիք, հա, իհարկե, հանենք մարդ եմ, բայց մենք ազատ երկրում ենք ապրում։ Իմ 40 տարեկան եղբայրը ինձանից թույլտվություն չպիտի հարցնի իր մտքերն արտահայտելու համար։ Համաձայն եք Վիգեն, Ես, մենք բոլորս իրար հետ ճեպազրույց ենք ունեցել, ես իմ վերաբերմունքը կրոնին, հավատքին եւ եկեղեցուն ասել եմ, ոչինչ չի փոխվել։ Հա, չի փոխվել, Տիկին Պողոսյան, այսինքն արդյոք այն Ես շատ մարդկանց հետ կարող եմ շատ հարցերում անհամաձայն լինել։ Եթե դրանք քաղաքական գործիչներ են, ես կարող եմ նրանց հետ վիճաբանել, հակադարձել, իմ կարծիքը ասել։ Եթե դա վերաբերում է եղբորս, ազատ մարդ է, ոչ կուսակցական է, ոչ որևէ դիրք ունի այդ մարդը, ազդեցություն քաղաքականության մեջ, ազատ մարդ է, կարծիք է ունեցել, արտահայտել է։ Չէ, եթե վերանանք նրանից, որ ձեր եղբայրն ա եղել, այնուամենայնիվ դուք գտնում եք, որ, ասենք, Ես իմ բժշկական վերաբերմունքը հաստատություններ չպետք է ասել լինեն եմ։ մատուռներ, Ոչ, չեմ գտնում։ Պետք է լինեն, այսինքն Ես չեմ կարծում, որ եթե մարդը նույնիսկ բժշկական հաստատությունում ա, որտեղ իր հարցերը լուծում են բժիշկը, այդ մարդը եթե ցանկանում է աղոթի ու դրա համար տեղ կա, կարող է աղոթել, իհարկե։ Այսինքն նորմալ է որ լինեն։ Ես իմ եղբորը սատարում եմ ամեն ինչում, բայց ոչ իր կարծիքները արտահայտելու, որտեղ մենք շատ տարբեր մարդիկ ենք։ Ինքը ուրիշ աշխարհայացք ունի, ուրիշ մտածելակերպ, ես ուրիշ մտածելակերպ, ինքը անհավատ մարդ է, ես հավատացյալ մարդ եմ, լրիվ օքեյ է։ Խնդիր չեմ տեսնում։ Այո, աթեիստ է։